Իդեալ համակարգի մշտական ակցիաները մեր բնակչության ուղղված սոցիալական քաղաքականության անբաժանելի մասն են դարձել։ Առաջին տարին չէ, որ մենք տարբեր ակցիաների միջոցով փորձում ենք բնականի վերանորոգումը դարձնել ավելի մատչելի ու հասանելի։ Եվ այս հերթական ակցիան նվիրված է կանանց տոներին։ Գաղտնիք չէ, որ բնականի վերանորոգման եւ հատկապես լոգասենյակի վերանորոգման պարագաներ ընտրելիս մեր կանայք շատ ակտիվ են եւ մեր տղամարդիկ շատ հաճախ այդ ընտրությունը նրանց են թողնում։ Այդ պատճառով մինչեւ ապրիլի 7-ը մեր խանութ սրահներից ձեռք բերելով լվացարան եւ զուգահանակոնք մենք կտրամադրենք 20% հատուկ զեղչ եւ համապատասխան ծորակը նվեր։ Սակայն գարնանային ակցիաները դրանով չեն վերջանում։ Նույն ժամանակում, մինչև ապրիլի 7-ը ձեռք բերելով սալիկը, սանկերամիկան, վաննան եւ ծորակը միաժամանակ, մենք կտրամադրենք 20% հատուկ զեղչ եւ լրացուցիչ 8% զեղչ նվեր մեր կանանց։